Ոստիկանությունը մեր երկրի սահմաններին մարտական գործողությունների սկսվելուց հետո էլ չնայած գործառույթների ընդլայնմանն ու գերծանրաբեռնվածությանը շարունակում է համավարակի տարածման դեմ ուղված գործողությունները։ Միևնույն ժամանակ նկատի ունենալով հանրության հոգեբանական վիճակը, ոստիկանությունը հնարավորինս ձեռնպահ է մնացել իրավազանցներին վարչական պատասխանատվության ենթարկելուց, վստահեցնելով հասարակության բարձր ինքնագիտակցությանը և բավարարվելով զգուշացումով ու հորդորով։ Ցավոք, պարզվում է մեր որոշ քաղաքացիներ թույլ ըմբռնում ունեն քաղաքացիական պարտքի և հանրային ինքնահսկողության մասին և բացահայտ անտեսում են անվտանգության կանոնների պահպանումը, ինչի հետևանքով կտրուկ աճել է կորոնավիրուսով հիվանդացողների թիվը։ Սա այսօր ոչ միայն հանրային առողջության, այլև ազգային անվտանգության հարց է, որովհետև լուրջ խնդիրներ է ստեղծում առանց այն էլ գերծանրաբեռնված բուժհաստատությունների համար։ Նման իրավիճակն անհանդուրժելի է։ Ոստիկանությունն այսօրվանից այս ուղղությամբ անցնելու է ուժեղացված ծառայության ռեժիմի։ Ողջ ծավալով իրականացվելու են հակահամավարակային անվտանգության կանոնների վերահսկման բոլոր գործառույթները։ Անվտանգության կանոնները խախտողներն անխտիր կենթարկվեն վարչական պատասխանատվության տուգանքի տեսքով։ Քաղաքացիներին կոչ են կանում ըմբռնումով մոտենալ այսպիսի գործողությունների անհրաժեշտությանը և ոստիկանների հետ համագործակցությամբ նպաստել մեր հաղթանակին նաև այս ճակատում։ Հայաստանի Հանրապետությունում նոր կորոնավիրուսային համավարակով պայմանավորված Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության Շենգավիթի և Չարբախի անձնագրային ծառայությունները ժամանակավորապես չեն աշխատելու։ Խնդրում ենք անձնագրային գործողությունները բացառությամբ հաշվառումների կատարել այլ անձնագրային ծառայություններում։ Հաշվառման գործողությունները հնարավոր կլինի կատարել աշխատանքները վերսկսելուց հետո։ Այն քաղաքացիները, ովքեր արդեն դիմում են ներկայացրել անձը հաստատող փաստաթուղթ նագիր նույնականացման քարտ ձեռք բերելու վերաբերյալ, յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9:00-ից 17:00 կարող են ներկայանալ Շենգավիթի և Չարբախի անձնագրային ծառայություններ փաստաթուղթը ստանալու համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներով հոկտեմբերի 23-ի ժամը 15:00-ի դրությամբ հայտնաբերվել է արգելված հրապարակումների 160 դեպք, որոնցից 42-ը լրատվական գործունեություն իրականացնողների, 118-ը լրատվական գործունեություն չիրականացնող անձանց կողմից։ Հարուցված վարչական վարույթների արդյունքում 45-ով արդեն կիրառվել են վարչական տույժեր։ Մասնավորապես լրատվական գործունեություն չիրականացնող մեկ անձ ստուգանվել է 700 000 դրամի չափով, 300 000 դրամի չափով, որոնցից 4-ը հրապարակումը չեն հեռացրել, ուստի բացի հիշյալ 300 000 դրամի ստուգանվել են նաև 700 000 դրամի չափով, 9 լրատվական կայք էլ ստուգանվել է 700 000 դրամի չափով, ընդ որում լրատվական կայքերից մեկը հրապարակումը չի վերացրել, ուստի լրատվամիջոցը բացի հիշյալ 700 000 դրամից ստուգանվել է նաև 1.500 000 դրամի չափով։ Մյուս հրապարակումների հեղինակներին վարչական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հայտարարելու մասին որոշումով սահմանվում են հրապարակումների և հաղորդումների իրականացման մի շարք սահմանափակումներ։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում ընթացող մարտական գործողություններով պայմանավորված քաղաքացիական անձանց խմբերի շարժի, մարտական գործողությունների հետևանքով պատճառված կորուստների և վնասների վերաբերյալ հաղորդումների, հրապարակումների, տեղեկատվական նյութերի, հարցազրույցների և դրանց հետ անմիջականորեն առնչվող այլ տեղեկությունների հրապարակային տարածումը, փոխանցումը ներառյալ ինտերնետային կայքերում և սոցիալական ցանցերում այսուհետ կատարվելու է բացառապես պետական մարմինների կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվության հղումով, ամբողջությամբ արտացոլելով պաշտոնական տեղեկատվությունը առանց խմբագրման։ Արգելվում է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի և պետական անվտանգության ապահովման առնչվող գործողությունները, այդ թվում ելույթները, հրապարակումները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող կամ որևէ այլ կերպ արժե զրկող հաղորդումների հրապարակումը։ Արգելվում է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանության ու անվտանգության դեմ ուղված քարոշչությունը, այդ թվում Հայաստանի և Արցախի պաշտպանունակությունը կասկածի տակ դնող հաղորդումների հրապարակումը։ Հիշյալ կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 700 000-ից 1 000 000
միլիոն դրամի չափով։ Վարչական տույժի նշանակումից հետո հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի 1 միլիոնից 1 միլիոն 500 հազար դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնողը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։ Հիշել կանոնների խախտումը լրատվական գործունեություն իրականացնողների կողմից առաջացնում է տուգանքի նշանակում 300 հազարից 700 հազար դրամի չափով։ Հրապարակումն անհապաղ չվերացնելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնող անձը կտուգանվի 700 հազարից 1 միլիոն դրամի չափով։ Վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու դեպքում լրատվական գործունեություն իրականացնող անձը կտուգանվի նախկինում նշանակված տուգանքի կրկնապատիկի չափով։